Բոլորին հայտնի հրթիռների անվորակ, այսպես, հա, անվորակ հրթիռների գործն է, այսօր առաջին դատական նիստն է տեղի ունենալու, գործի նախաքննությունը ավարտվել է, մեղադրական եզրակացությունը հաստատվել և ուղարկվել է դատարան, ինչպես բոլորը գիտեք, հատկապես վերջին շրջանում այդ մասին տեղեկություններ տարածվել են, այդ գործի գործն է այսօր քննարկվելու, ամենայն ավանդականությամբ քննարկվի խափանման միջոցի հիմնավոր լինել կամ չլինելու հարցը։ Բոլոր ամբասանյալները ներկա լինելու։ Պարոն Հարությունյան, դուք նախաքննության ընթացքում նշել էիք, ԱԱՀ միջնորդել էիք, որպեսզի անպիտան հրթիռները, այսպես ասած, փորձարկեն, բայց դա մերժվել էր։ Նախ կմեկնաբանեք, ասես ինչու մերժվեց։ Մերժման պատճառները իհարկե մենք չենք իմանում, ավելի ճիշտ կարող ենք հասկանալ ինչի մերժվեց։ Ամենայն դեպս մի բանում վստահ ենք, որ այս գործի անկյունաքարային հարցը, որակը պետքա պարզվեր հստակ սահմանված կարգով նշանակված մասնագետների փորձակնության արդյունքում, ինչը չի կատարվել, դա փաստ է։ Տարբեր մեկնաբանություններ կարան լինեն, որոշ պաշտոնատար անձինք կամ մեղադրական կողմը կարող է տարբեր մեկնաբանություններ տալ, բայց մի պարզ իրականություն կա։ Եթե խոսում ենք որակի մասին, պետք է լինեն համապատասխան մասնագետների, որակավորված մասնագետների, մասնագիտական կարծիք, որ այդ հրթիռները անվորակ են, անպիտան են։ Մինչդեռ դատական գործի և սկզբնական փուլում նախաքննությունում և ավարտում բազմաթիվ փաստեր կան, որոնք ուղղակիորեն վկայում են նրա մասին, որ այդ հրթիռների հրթիռները պիտանիության հետ կապված երբեք որևէ խնդիր չեն ունեցել։ Դրա վառ ապացույցը օրերս նույն պաշտպանության նախարարության կողմից մեր հարցումներին վերջապես, այսպես, ստացած պատասխաններ, որտեղ ևս մեկ անգամ պաշտպանության նախարարությունը հավաստեց, որ հրթիռների որակի հետ կապված որևէ խնդիր չկա։ Խնդիրը այլ է, ես այսպես ուզում եմ էլի զուգահեռներ անցկացնել, ինչպես գիտեք Դավիթ Գալստյանի մասով, նաև մեկ այլ դատական, ոչ քրեական գործ կար, և այդ քրեական գործի շրջանակներում նշանակված էր փորձակնություն, որի արդյունքները գերազանց, ուրեմն, որ փորձակնության արդյունքներով գերազանց արդյունքներ արձանագրվեցին, այդ մասով բոլոր խափանման միջոցները վերացվեցին։ Ես կարող եմ ենթադրել, ավելի ճիշտ վստահ եմ, որ այս փուլում պարզապես մեղադրական կողմը ուղղակիորեն խուսափում է այդ փորձակնությունից, որովհետև առավել քան վստահ է, որ փորձակնության արդյունքները նույնպես կլինեն դրական։ Այդ ամենի զենքերի հրթիռներ են դրանք, նշեք որոնք են։ Ես մինչ այս պահը պաշտպանական կողմը զերծ էր մնում այդ տեղեկությունները հրապարակայնացնելուց, բայց օրեր առաջ դատը H1 հեռուստալիքով, եթե չեմ սխալվում, հրապարակում եղավ գլխավոր դատախարության կողմից, խոսքը վերաբերում է այս 8 կոմ տեսակի հրթիռների մասին։ Պարոն Հարությունյան, գրավ եք առաջարկելու դատարանին կիրառել։ Մենք առաջարկ չունենք դատարանին, դատարանը այս պահին պետք է քննարկի խափանման միջոցի հիմնավոր լինելու հարցը։ Խնդիրը հետևյալում է, պարզ է ամեն ինչ, նախաքննության ընթացքում երբ որ կալանքները իմ խորին համոզմամբ անհիմն կայացվեցին, պատճառաբանվում էր մի բան, որ կարող է նախաքննությանը պարզապես խոչընդոտի Դավիթ Գալստյանը։ Նախաքննությունը ավարտված է, բոլոր վկաները արձականված են, բոլոր ապացույցները կան, այլևս խոչընդոտելու ռիսկ իմ կարծիքով չկա, տեսնենք դատարանը ինչ գնահատական կտա, ստեղ արդեն խնդիրը դատարանի գնահատականն է, ընդհանրապես դատարանի հատվածը և այլն, այս մասով էլ որոշակի մտավախություններ ունենք։ Ինչ մտավախությունների մասին խոսքը։ Դե այսօր իրավաբանական համայնքը, գիտեք, լուրջ խնդիր է տեսնում ես մակագրությունների, ձերքով մակագրությունների։ Մենք նույնպես կիսում ենք այդ մտավախությունը, ավելին կարծում ենք, որ րոպե առաջ պետք է այդ հարցը լուծվի, որովհետև իրականում լուրջ մտավախություններ կա դատարանների օբյեկտիվության անկախության առումով։ Այդ հարցը նույնպես մեզ այս գործով հետաքրքրում է և անհանգստացնում է։ Կարծում եմ լավագույն լուծում ենք առաջարկելու դատարանում, տեսնենք ինչ կլինի, թե չէ։ Մենք որոշել ենք միջնորդել, որպեսզի դատական գործընթացը դռնբաց լինի և հնարավորություն տրվի այդ թվում նաև լրատվության միջոցներին ներկա գտնվել դատական նիստերին
եւ տեսնել սեփական գնահատականը տալ արդեն, որովհետեւ ըստ էության այլ պետական գաղտնիք չմնաց, այսպես ասենք, հնարավոր բոլոր տեղեկությունները հրապարակված են եւ բացարձակ կարիք չկա եւ հրապարակային դատավարությունը նաեւ ինչ որտեղ կարա ինչ որ չափով, այսպես, հա, օբյեկտիվություն ապահովի նաեւ մակագրությունների առումով, տեսնենք ինչ կլինի, էլի։ Նախաքննության ավարտը հայտարարվել, կարող եք ասել պան Գալստյանի մասնակցությամբ քնչական գործողություններ մասնավորապես առերեսումներ տեղի ունեցել են, թե ոչ։ Այո, իհարկե, տարբեր դատավարական գործողություններ են տեղի ունեցել, ցուցմունքա տվել Դավիթ Գալստյանը, առերեսումներ են իր կատարվել վկաների թե ամբասանյալների մասին, եւ մեղադրյալների եւ վկաների հետ, այո, առերեսումներ եղել են։ Էական հակասություններ իմ համոզմամբ չկար, բայց դա նախաքննության առանձին որոշումն էր։ Ակնդեմ հարցման իրավունքն ապահովել։ Պան Հարությունյան, ես ներողություն եմ։